Բարև ձեզ, սիրելի երեխաներ, սիրելի մեծահասակներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ես ունեմ լավ ժամանակ եք անցկացրել Երևանում։ Ու պատմեք, որտեղ եք եղել, ինչ եք տեսել, ինչ տպավորություններ ունեք։ Բա երեխեք, դուք գիտեք, որ մենք 2018 թվականից տենց մի հատ ծրագիր ունենք եւ բոլոր աշակերտներին գումար ենք հատկացնում, որպեսզի տարին մի անգամ կամ բան, թանգարան, թատրոն կամ համերգ։ Այդ ծրագրերից բա դուք չեք օգտվում, ձեր ուսուցիչները ձեզ չեն տարել բան, թանգարան եք գնացել, դրա իմաստն է, որ մենք ձեզ ենք տալիս, որ դուք ընտրեք, թե որ թանգարան գնաք։ Թանգարանին որ տալուն էր, մենք թանգարանին կտայինք, բայց մենք ձեզ ենք տալիս, որ դուք ընտրեք։ Այդտեղ գիտեք, ուրիշ խնդիր կարող է լինի, կարող է տրանսպորտային խնդիրներ լինել։ Ես այս դրա մասն էլ ուզում եի ասել, որ մենք չենք կարողացել տեղավորվել օրվա ժամերի մեջ, բոլորին հարմար չի եղել, այդ պատճառով չենք կարողացել գնալ, եւ այսպեսի մի առաջարկ կհամարեք, թե չէ, առաջարկ ունեմ, որ օրինակ տարին 1-2 անգամ ոչ թե ինչ որ թատրոնում լինի ներկայացում, այլ ներկայացումները բերվեն օրինակ Սիսիան քաղաք։ Շենքային պայմաններ կան, որովհետև թատրոնի համար։ Ահա, մշակույթի տուն ունենք մենք, Սիսիանի կուլտուրայի մշակույթի տունը, որտեղ բազմաթիվ միջոցառումներ են տեղի ունենում։ Լավ, գաղափարը, մի հատ գրանցեք, գրանցեք։ Լավ, գաղափարը։ Էլ ինչ տպավորություններ ունեք, իսկ ազգային ժողով գնացիք։ Հələ պատմեք։ Ես անկեղծ ասած, շատ երջանիկ էի, որ այսօր համհանդիպեցի ձեզ հետ, համել գնացի ազգային ժողով, որովհետև շատ քչերին է հնարավորություն ընձեռնվում այցելել նման վայրեր, ու ինձ համար էս պատմական, այսպես ասած, դեպքը գրանցվեց իմ անձնական պատմության մեջ, ու ես շնորհակալություն եմ ուզում հայտնել ընկեր Արսենեին, իր շնորհիվ եկանք մեզ մենք այսօր։ Ուրախ եմ շատ երևի։ Հաճելի է շատ։ Նաև շնորհակալություն ձեզ։ Ինձ համար էլ լավ, շատ կարևոր օր, ես էլ կարող եմ ասել վերջին անգամ, անկախության օրն էր, որ
Այստեղ աշակերտների մեծ խմբի հետ հանդիպեցի, շատ հաճելի է ձեզ հետ հանդիպել, բայց պատմեք մի քիչ զրուցենք, դեն շատ մի լարվեք։ Իդեպ Արցախից տեղահանվածներ են Սոնա և Գագիկը և ընտանիքը բավականին մեծ է ու տեղահանվել են։ Որտեղ եք ապրել։ Քաշաթաղի շրջանի Մոշաթաղ գյուղում։ Ու հիմա եկել եմ Բնունիս գյուղ։ Բնակարանի ձեռքբերման վկայական ստացել եք։ Ստացել եք, տուն առել եք, թե չէ։ Հա, հենց Բնունիսում են առել տունը։ Առել են տուն Բնունիսում, շատ։ Հա։ Ուրիշ։ Եթե ձեզ հնարավորություն են ձեռնվել տնօրինելու աշխարհը, ինչ կանեք կամ ինչ կփոխեք։ Մենք մեր մասով նաև հնարավորություն ունենք աշխարհը փոխելու, բայց այդ իրականում երբեմն այդքան էլ հեշտ չի և երբեմն անհնար է, որովհետև բոլորը ձգտում են իդեալական աշխարհի, չէ՞, այսինքն երբ որ մենք ուզում ենք աշխարհը փոխում ենք, ուզում ենք աշխարհը փոխենք դեպի լավը, բայց պրոբլեմն էն է, որ լավի մասին պատկերացումները տարբեր են շատ, Հայաստանում ուրիշ է լավի մասին պատկերացումը, Ադրբեջանում ուրիշ է, այն մյուս երկրում, Բելգիայում ուրիշը, ու երկրները ամբողջ խնդիրն են, որ իրական կյանքում, իրական քաղաքականության մեջ լավի փնտրտուք չկա, իրականում կա կոմպրոմիսի փնտրտուք, թե ոնց անել, որ այդ կռիվները, այդ կոնֆլիկտները չսրվեն եւ այլն եւ այլն, եւ դա էլ հեշտ չի։ Վերադառնալով հաջողության եւ անհաջողության պատմությանը, ես կարող եմ ասել մի բան. Եթե այդպիսի հաջողության բանաձև պիտի ձևակերպենք, ես կասեմ անկեղծությունը, որովհետև ես իմ քաղաքական գործունեության մեջ երբեք լսարանի հետ երբեք կեղծ հաղորդակցություն չեմ ունեցել, բայց ներքին քաղաքականության առումով եթե դա լավ է, եթե դա ճիշտ է, եւ ես համոզված եմ, որ դա լավ է եւ ճիշտ է, որովհետեւ քաղաքացին ի վերջո քաղաքական գործունեության առանցքային շահառուն է եւ ինքն է տերը, ինքն է որոշում։ Ես վստահ չեմ, որ դա միջազգային հարաբերություններում է ճիշտ։ Ես վստահ էլ չեմ, որ հակառակն է ճիշտ, բայց ես այդ անկեղծությունը ինչքան որ վստահ եմ, որ ներքին հարաբերություններում ճիշտ է, այլ ասում եմ միջազգային հարաբերություններում համոզված չեմ, որ դա ճիշտ է, որովհետեւ միջազգային հարաբերությունները մի քիչ այլ տրամաբանությամբ են կառուցվում։ Եվ ես չգիտեմ դա ձեզ պիտի ասեմ թե չէ, բայց կարծում եմ դուք պետք է դա իմանաք, դուք պետք է դա իմանաք, որ օրինակ երբ որ աշխարհի մասին ենք խոսում, ավելի լավ աշխարհի մասին ենք խոսում, բայց միջազգային հարաբերությունները շատ հաճախ իրենք հիշեցնում են մի տոնավաճառ, որտեղ ինչ-որ բաներ վաճառվում են, այսինքն որ գնում ենք տոնավաճառ, ինչ կա այդտեղ, կա հետևյալը, կան մարդիկ, ովքեր վաճառում են, կամ մարդիկ, ովքեր գնում են, և նրանք, ովքեր վաճառում են, նաև պետք է գնեն, որպեսզի վաճառելու բան ունենան, և նրանք, ովքեր գնում են, երբեմն ստիպված են, ոչ թե ստիպված են, նաև իրենց գնացը վաճառում են, դա առօրյա կյանքում էլ է, չէ՞ տենցին, որ մարդկա մեքենան գնում է, հետո որոշում է վաճառի, կամ տուն է ձեռք բերում, հետո որոշում է վաճառի, ուրիշ տուն ձեռք բերի, հողամաս, և այդպես շարունակ, ասենք կարա լինի հեռախոս, և այլն, և այդպես շարունակ, և միջազգային հարաբերությունները այդ տրամաբանությամբ են կառուցվում, սա շատ կարևոր նրբություն է, որտեվ եթե մենք օրինակ գնանք տոնավաճառ և ուզենանք ձեռք բերել հեռախոս, բայց չունենանք վճարամիջոց, ասենք փող, ով մեզ հեռախոս կտա, ոչ մեկ, չէ, կարող է փող չունենանք, ունենանք ասենք լավ ժամացույց, ասենք այս ժամացույցը տանք, այդ հեռախոսը վերցնենք, այսինքն միջազգային հարաբերությունները այսպիսին են, օրինակ իմ վարչապետ դառնալու մեջ, օրինակ ոչ մի այսպիսի գործոն չկա, ոչ մի, այսինքն իմ վարչապետ դառնալու գործընթացի մեջ ոչ մի գործարք, ոչ մի առևտուր, ոչ մի բան չի եղել, և այն ժամանակ և հիմա էլ երևի զուտ գրքային ռոմանտիզմի առումով դա շատ լավ է, բայց պրակտիկ կյանքում ինչքանով է դա լավ, դա դեռ ժամանակը և պատմությունը ցույց կտա, մենք մեր ժողովուրդը ընդհանրապես այս առումով մենք շատ ռոմանտիկ ենք, մեզ թվում է թե կան որոշակի արդարության կանոններ,
ճշմարտություններ եւ այլ եւ մենք կգնանք մեր ճշմարտությունը եւ կբացատրենք թե մեզ այդ հերախոսը ինչքան շատ է պետք, որովհետեւ ինչքան արժանի ենք մենք այդ հերախոսին եւ այլ եւ մեզ կասենա չենք իմացել այս հերախոսը հիմա ձեզ ոչ մի բան պետք չի բարով օգտագործել։ Իրականությունը ցավոք այդպեսին չի։ Դուք երկրի ճակատագիրը որոշել որոշողներն եք շատ շուտով առաջիկա ընտրողի կարգավիճակում, հետո ձեր աշխատանքի մեջ։ Ես համոզված եմ ձեզնից շատերը նաև պետական տեղական ինքնակառավարման մարմիններում կաշխատել, մենք պետք է այս իրողությանը վերաբերվենք շատ բնականորեն, շատ բնականորեն, որովհետև ըստ էության միշտ դա է եղել միջազգային հարաբերությունների կանոնը, բայց քանի որ մենք երկար պետականություն չենք ունեցել, մեր պատկերացումները, ընկալումները մի փոքր այլ են եղել, ինչը մեզ անընդհատ խանգարել է մեր պետությունը ավելի մրցունակ դարձնելու ճանապարհին։ Եվ իմ ընկալումն այն է, որ մենք պետք է շատ աշխատենք բոլորս իրար հետ, որպեսզի մեր երկիրը կարողանա ձեռք բերի վճարամիջոց այդ միջազգային հարաբերություններում ճիշտ դիրքավորվելու համար։ Դա տնտեսությունն է, նաև տնտեսական շահերն են, դա պարտադիր չի, որ անմիջապես լինի հենց դրամը կամ ինչ-որ թանկարժեք մետաղ։ Պարոն Փաշնյան, ես խոսեմ երեխաների անունից, ես վստահ եմ այս գաղափարը ոչ միայն իմն է, նաև իրանցն է, որովհետև իրանց շահերից է բխում։ Քանի որ դպրոցը բնունիս գյուղի մասին է խոսքը, բնունիս գյուղում կա մի հին դպրոցի շենք, որը որ շատ լուսավոր է, շատ գեղեցիկ է, բայց ունի լուրջ վերանորոգման կարիք, ունի 8 թե 9 լուսավոր դասասենյակներ, բայց քանի որ ինքը հին շենք է, ապակիները կոտրած եւ այլն եւ այլն։ Հիմա որպեսի այդ շենքը այդպես չմնա, ու քանի որ բոլոր նախադրյալները կան գյուղում արվեստի դպրոց ունենալու համար, ու երևի հիշեցման կարգով ասեմ, չգիտեմ, շատերը գիտեն, որ Էդգարի տունը, ես Արսենե Սահակյան եմ, Էդգարի տան մի սենյակը ես դարձրել եմ ուղակի արեստանոց, երեխաների զբաղեցման կենտրոն, որտեղ որ կանայք են գալի կամ երեխաները գալիս են, նկարում են, կարում են, հիմա ունենք արդեն մի ծրագիր, որը որ շահեցինք, այսպես ասած, կարպետագործության խմբակ, և հունվարի 10-ից կսկսվի այդ խմբակը։ Ուզում ենք, որ այդ հին դպրոցի շենքը վերանորոգվի ու դառնա արվեստի դպրոց։ Շատ կրեատիվ եմ պատկերացնում այդ դպրոցը։ Շատ լավ, տեսեք, ուրեմն դպրոցների հետ կապված մեր քաղաքականությունը հետևյալն է, մենք ինչ խնդիր ենք դրել, որ մեր նույնիսկ ամենահեռավոր գյուղերի երեխաները պետք է դասի գնան բարեկարգ դպրոցում ժամանակակից բոլոր պայմաններին համապատասխանող։ Հիմա, բայց ես ուզում եմ, որ դա եւ դուք իմանաք, որ օրինակ ձեր մոտ կան հիմա, որ մի քանի դասարաններ իրար հետ են դասանում, այդպիսի երևույթ կա։ Նախ մենք այս տարի որոշում կայացրեցինք դա վերացրինք, այսինքն 7-8-9 դասան իրար հետ դասանել չկա, թեկուզ դասարանում մի աշակերտ է, դասը լինելու է առանձին, և ուսուցիչը գալու է առանձին այդ մի աշակերտին դասավանդի։ Բայց դպրոցը ինքը տենց հատկություն ունի, որ ինքը լավ է, երբ որ երեխաները շատ են։ Հիմա մենք մտածում ենք, ի՞նչ ենք մտածում։ Մենք մտածում ենք, որ այն գյուղերը, որտեղ գոնե 100 աշակերտ կկարողանան ապահովել, այդ գյուղերում մենք կառուցենք նոր դպրոց, կամ եթե լավ շենք կա շատկի, կհիմնանորոգենք, գույքով կապահովենք եւ այլն։ Այն գյուղերը, որտեղ երեխաների թիվը այդքան չի, որ չի ապահովի, մենք մի այսպես կենտրոնական տեղանքում կկառուցենք կրթահամալիր մի քանի դպրոցների համար, այսինքն 4-5 դպրոցների երեխաներ կգնան այդ դպրոց, դա կլինի նոր կառուցված, գույքով ապահովված եւ ուսուցիչները ատեստավորում անցած եւ այլն եւ այլն։ Հիմա հարց, այդ երեխաները իրենց գյուղից ո՞նց են գնալու այդ դպրոց։ Դրա համար մենք առնելու ենք, ձեռք ենք բերելու, դա պետական ծրագիր է, միկրոավտոբուսներ, և մենք նոր միկրոավտոբուսներ, չօգտագործված միկրոավտոբուսներ հատուկ երեխաների համար, որ երեխաները այդ միկրոավտոբուսներով գնան դպրոց և վերադառնան իրենց տուն։
Շատ կարևոր է, որ մեր միկրոավտոբուսների վարորդները պիտի հատուկ վերապատրաստված լինեն, պիտի պատշաճ տեսք ունենան, պատշաճ գրագիտություն ունենան, չծխեն միկրոավտոբուսի մեջ, հատուկ իրանք ունենան նաև իրանց համազգեստը եւ այլն եւ այդպես շարունակ։ Ավելին, այդ գյուղից դպրոց տանող բոլոր ճանապարհները մենք կնորոգենք, ասֆալտապատենք։ Ցույց նորոգած է, պարոն Փաշինյան։ Չէ, այս ուրիշ պատմություն է։ Եթե այդ դեպի գյուղից դպրոց տանող ճանապարհը վատնա, մենք այդ ճանապարհը կնորոգենք, ասֆալտապատենք, որ երեխաները դխդխկալով չգնան դպրոց, գան, այլ նորմալ գնան, գան։ Սա այդ հատվածով։ Արվեստի դպրոցների մասով մենք հիմա տեսեք, պիտի անկեղծ լինեմ եւ ուղիղ ասեմ։ Մեր խնդիրը պատկերացնում եք, չէ՞, պետությունը ինչքան մեծ գումարներ է ներդրելու այդ շենքերը կառուցելու համար։ Մեր խնդիրն էն է, որ շենքը երբ որ կառուցվում, այդ շենքը լիարժեք օգտագործվի։ Որովհետեւ կարող է այդտեղ նաեւ արվեստի դպրոցներն էլ տեղավորենք այդ շենքերով։ Որովհետեւ երբ որ մենք մի քանի շենքերում ենք անում, ամեն շենք ջերուցում, հոսանք եւ այլն, պահպանման ծախսեր, նորոգում, արդյունավետ չի լինում։ Իսկ եթե մենք թեկուզ մի քիչ մեծ շենք կառուցենք եւ այդ ջերուցման համակարգը միասնական լինի, գազի վրա կխնայենք, հոսանքի վրա կխնայենք, պահպանման ծախսերի վրա կխնայենք եւ երեխաներին էլ լավ կլինի, նախ շփում կլինի ուրիշ գյուղերի երեխեքի հետ, որովհետեւ դա լա պրոբլեմ չէ։ Մեր երեխեքը մեծանում են, իրենց կողքի գյուղերի երեխեքին շատ հաճախ չեն էլ ճանաչում։ Հետո գալիս են Երևան, համասարան են ընդունում, ասում են՝ դու որ դերից ես, ստեղից եմ, բայց ես կողքի գյուղից եմ, 18 տարեկան են դարձել, ոչ կարող է տես դեպքեր լինեն, որ ոչ մի անգամ չեն հանդիպել։ Ես դրան արձագանքում եմ, պետական մեր պատկերացումը սա է, եւ մենք գնալու ենք այս ուղությամբ, մնացածը պետք է նայենք, քննարկենք ըստ առանձին դեպքի։ Դե շնորհակալ եմ, ուրախ եմ շատ, հույս ունեմ, էլի առիթներ կունենանք, կհանդիպենք։